Ազգային ժողովում մեկնարկած արտահերթ նիստն այսօր սկսվեց ընդդիմության բոյկոտով և Արծիկ Մինասյանի հայտարարությամբ։ Նիստի օրակարգում ընդգրկված էր համայնքների խոշորացման մասին հարցը, և Հայաստան խմբակցության քարտուղար Մինասյանը հայտարարեց, որ հարցը չի համապատասխանում սահմանադրությանը և սահմանադրական դատարանի որոշման պահանջներին։ Նշենք, որ առաջարկվում է 441 համայնքի խոշորացմամբ ստեղծել նոր 37 միավոր։ Ըստ այդմ հարաբերությունում կլինի ընդամենը 78 համայնք, որից 71-ը միավորված։ Ազգային ժողովի ԿՊԱ-ական պատգամավորները հերթական նախագիծն են ներկայացրել, որի նպատակը տեղեկատվություն սպառողներին անհայտ ապրումնաբանություն ունեցող կամ չմույնականացվող տեղեկատվական աղբյուրներից պաշտպանելն է։ Այլ կերպ ասած, նախագիծը ուղղված է սուն կայքերի, Telegram-յան ալիքների, fake օգտահաշիվների տարածած տեղեկությունների դեմ, նախատեսում են պատասխանատվության խիստ միջոցներ դրանց տարածման համար։ Վերջին 2 օրերին պատվաստումների աճ է արձանագրվել։ Կառավարության նիստում հայտարարել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Նրա խոսքով սեպտեմբերի 22-ին իրականացվել է 9924 պատվաստում, սեպտեմբերի 23-ին 8440 պատվաստում։ Սա վկայում է այն մասին, որ մեր քաղաքացիների մոտ պատվաստումների նկատմամբ վստահության մեծացման առումով բավական մեծ փոփոխություն կա, նշել է նախարարը։ Նա նաև հայտարարել է հոկտեմբերի 1-ից ուժի մեջ մտնող նոր սահմանափակումների մասին։ Աշխատակիցն աշխատանքի ներկայանալիս կամ պետք է ներկայացնի ՊՇՌ թեստի բացասական տեղեկանք կամ հակացուցման մասին բժշկի կողմից տրված տեղեկանք։ Բացառություն են կազմում պատվաստված քաղաքացիներն ու հողիները։ Սա ընդհանուր կանոն է, ասել է նախարարը։ Այս տարի նախատեսվում է տարվա լավագույնները մրցույթի արդյունքում պարգևատրել շուրջ 22 հաղթող ուսուցիչի, յուրաքանչյուրին 500 000 ՀՀ դրամ չափով, որն ընդհանուր կազմում է 11 միլիոն դրամ։ Նշենք, որ 2020 թվականին տարվա լավագույնները մրցույթի շրջանակներում Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության կողմից բարգևատրվել է 58 մանկավարժ դյուրակիր համակարգիչներով։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ երկիրն արդեն հայտեր է ներկայացրել Ռուսաստանին նոր տեսակի զենքի և ռազմական տեխնիկայի ձեռքբերման համար։